Շրջակա միջավայրի տեղեկատվության ընկալման 90% իրականացվում է տեսողության միջոցով, մարդուն տալով լայն հնարավորություն անձի զարգացման, կայացման և ինքնադրսևորման համար։ Մեր օրերում, երբ տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանում են ահռելի արագությամբ, տեսողական համակարգը, հատկապես երեխաների մոտ, մշտապես գտնվում է գերլարված վիճակում և վնասակար գործոնների ազդեցության տակ։ 2018 թվականին Հայաստանում 0-ից 14 տարեկանների շրջանում կատարված կանխարգելիչ ստուգումների արդյունքում հայտնաբերվել է տեսողության թուլացման ավելի քան 14,000 դեպք։ Իսկ ողջ աշխարհում այսօր 15 տարին չլրացած երեխաներից 19 միլիոնը տարապում է տեսողության խանգարումներով, որոնցից 12 միլիոնի մոտ դրանք պայմանավորված են ռեֆրակցիայի անոմալիաներով։ Դրանք կարող են հեշտությամբ ախտորոշվել և շտկվել, ինչը իր հերթին թույլ կտա կանխել տվյալ հիվանդությունների բարդությունները։ Պետք է նշել, որ ամենից արդյունավետ տարիքը տեսողության շտկման համար 3-ից 12 տարեկանն է, և հենց այդ շրջանում ծնողը պետք է ավելի զգոն և ուշադիր լինի երեխայի տեսողությանը։